Կերամա մարացի ընկերության նորաբաց խանութսրահ։ Ավելի քան 2000 քառակուսի մետր ընդարձակ տարածք հանգիստ և ճիշտ ընտրություն կատարելու համար։ 8-ամյա աշխատանքային փորձ ձեր հարմարավետությունն ապահովելու համար։ Նոր, ավելի ընդարձակ, Կերամա մարացի ամենամեծ խանութսրահը Դավիթ Անհախտի 6-ասեյում։ Ողջույն, պարահանդեսի այսօրվա օրագիրը սկսում ենք աերոբիկայի կարճ դասընթացով։ Մարզիչ Վահագն Խաչատրյան։ Ուրեմն կատարում ենք 1, 2, 3, 4, հիմա փոխում ենք հակառակ ոտքից, 1, 2, 3, 4, և կանգնում ենք ոտքի ու կրկնում ենք, 1, 2, 3, 4, հետո կատարում ենք, օպ, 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 կատարում ենք 10 անգամ, աջ ոտքը կատարում ենք, ձախ անգամ ձախ ոտքը, 1, 2, 3, 4, օպ, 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 վայ, հու, հա, շատ ծիծաղալու, ասենք ոնց կարաս 10 անգամ սենց անես ու նիհարես կամ ֆորմի մեջ մնաս, չէ, նիհարելու համար պետքա կայուն զբաղվել որևիցե սպորտաձևով, եթե չես ուզում մեջքի խնդիր ունենաս, ամենաշատը լողով, երկրորդը պարն, հա, առավոտյան վազքը տարբեր հակասական բաներ են ասում, չգիտեմ, ասում են մեկ, որ վազում ես, հետո ինչ-որ ժամանակ թողում ես, ինչ-որ վատ հետևանքներ ունենում, մեկ էլ կանոնավոր հաց ուտելը, այսինքն մեկ առավոտ չուտես, հետո իրիկուն գնաս քնելուց առաջ մի տոննա ուտես, քնես, իմ կարծիքով էտա։ Մեկ էլ լավ բաների մասին մտածես, առողջ բաների մասին մտածես ու վերջ։ Այո, սպորտով միշտ է պետք զբաղվել։ Հաջորդ տեսանյութը ևս կապ ունի սպորտի հետ։ Արիաննան և Լևոն Արոնյանը պարզում են, թե ինչն է կարևոր պարահանդեսում։ Դիտենք։ Ես ինչ ա, ես ինչ ա։ Չգիտեմ, ախպերս։ Ախպերս մի խոսա, դու հիմա պարելու ես հայկական պար, ավանդական հարսի պար։ Ինչ ա։ Բարև ձեզ, Լևոն։ Հավորես։ So he helped us. Նա մեզ օգնել է ընտրել երաժշտությունը, որովհետև նա հայկական երաժշտության մեծ հավաքածու ունի։ Նա սիրում է հայկական երաժշտություն և կիսում է իմ սերը Ջիվան Գասպարյանի հանդեպ։ Ջիվան Գասպարյան։ Ես եմ կիսում։ Ես եմ քեզ ծանոթացրել նրա հետ։ Լավ։ Նա է ծանոթացրել, բայց մենք կիսում ենք սերը, չէ՞։ Իմացա, որ սեր եմ պարապում, ասում ես եմ դիլան, լավ վրացի ինգերներից տեսա, նարջ։ Պարզվում է, որ Լևոնը շախմատ խաղալ է սովորել հենց այս շենքում, որտեղ մենք հայկական ենք պարում։ Արիան, դու մեկ ու կես ամիս մենակ ես լինելու, առանց Լևոնի։ Քեզ դժվար չի լինի պարապելը և աշխատելը առանց Լևոնի աջակցության։ Այո, մենք միշտ աջակցում ենք իրար։ Ֆիզիկական ներկայությունը կարևոր չէ։ Նայելու եք Արիանայի պարը։ Անպայման։ Բայց նա պետք է քվեարկի։ Նա չի կարող քվեարկել օվկիանոսից այն կողմ։ Կամպյուտերով, հա։ Հա, նո SMS։ Քուքվեն կարևոր է։ Ես։ Լևոն, դուք վաղը գնալու եք, չէ՞, ինչ ցանկություն ունեք, ինչ եք մաղթում Արիանային և մնացած մասնակիցներին։ Դե, կարևորը կան նա, մասնակցել նա և սիրում պարել է հիմա, պարտող չկա։ What? Ինչ? Not the winning. Ես ինչ? Do you agree? No, the most important part is ամենակարևորը հաճույք ստանալն է։ Մասնակցությունը արդեն աճելի է։ Ոչ, մասնակցելը նշանակում է, որ ես մտա նախագիծ։ Եվ մնացածը էլ կարևոր չէ։ Ոչ, դու պարում ես, դու հաճույք ես ստանում։ Ոչ, դա նույնն է, որ մտնես շախմատի մրցույթ և հանձնվես առաջին քայլից։ Տարբեր բաներ են։ Սա մրցույթ չէ, սա շոու է։ Գեղեցիկ շոու է։ Սա շոու է, բայց նաև զվարճանք է։ Ամենակարևորը հաճույք ստանալն է։ Sure.
Հաճույք ստանալու եւ հանդիսատեսին հաճույք պատճառելու համար պետք է շատ աշխատել։ Իսկ պատրաստ են արդյոք մեր մասնակիցները հաջորդ համերգին։ Ai jani uzatir asat tu izan slava spas. Da doile ki slava spas. Kara chet. Ase. Ki aso mi kanuma. Ամերգին 1 օր է մնացել, բայց գիտեմ, որ ձեր պարը 1 օր առաջ եք դրել, ժամանակ չունեիք, հիմա ինչ վիճակում է։ Արդեն պարը վերջնականապես բեմադրված է, մի փոքր ուշ տասվեց, արդեն պանիկայի մեջ ենք մի փոքր, բայց աշխատում ենք, որ շարժումներն ավելի նստի, որ այդ արագության մեջ չմտածեմ շարժումների մասին, կարողանամ պարել։ Պետք է հասցնենք, ուրիշ տարբերակ պարզապես չկա։ Եվ այսօր ինչպես ես, համերգին 1 օր է մնացել եւ բարի ինչ վիճակում է։ Ես համեմատաբար լավ եմ արդեն, կարողանում եմ պարել, ճիշտապարից հետո նորից սկսում է ցավալ մեջքս։ Պարը պատրաստ է, բայց դեռ աշխատելու, մաքրելու մասեր ունենք։ Բարի մեջ ես, կոնկրետ ես։ Կարծում եմ համերգի օրը արդեն ավելի լավ կլինեմ ու կփորձեմ հավաքվել, ցավի մասին մոռանալ ու լավ ներկայանալ։ Չգիտեմ, չի ստացվում կամ ինձ ասում, որ չի ստացվում, տեմպի մեջ չեմ գնում, թե չգիտեմ։ Ամեն ինչ այս պարին ավելի դժվար է գնում, քան առաջ։ Պասադոբրը տարբերվում է բոլոր պարերից, իր խարակտերը լրիվ ուրիշ է, հատուկ-հատուկ վարկյաններով, իր բոլոր շեշտերով մշակման կարիք ունի։ Չգիտեմ, հույսս վաղվա վրա է, հույսս համերգի վրա է, համերգին միշտ դրամադրվածությունս ավելի մեծ է լինում, քան փորձերին։ Հուսանք, չգիտեմ։ Հայկական բարի հետ կապված չեր ստացվում, հիմա ինչպես ես։ Կարևորը շարժումները հերթականությունը հիշում եմ իրար հետևից։ Ուղղակի այնքան արագ է, չեմ հասցնում այդ ընթացքում շնչեմ, կանացի պարեմ նազանքով ու շատ իր լինեմ, որ իմ այսքան գլխարկը գլխիցս չընկնի։ Այո, ես այսօր վերջապես քնել եմ 10 ժամ, այո, 10 ժամ քնել եմ։ Պրագոնից առաջ լավ չէի զգում ինձ, վերագրեցի սրտիս, որովհետև մի տեսակ ամբողջ մարմնով թուլացել էի, չգիտեմ, պարեցի ավելի վատացա, չգիտեմ, շնչիս հետ այն չորմ բան կատարվում, բայց լավ կլինի, կարծում եմ, որ շատ արագ է պարը, դրա հետ կապված շատ լավ եմ պարում, ապրես։ Ես վախենում եմ Սերգեյ Դանելյանը, մեզ երկու տնի, որովհետև աթոռ կա մեր համարում, հասկանում ես։ Հիմա ինձ ա ձեռ առնում ու մեր համարը։ Չէ, բացարձակ, ուրեմն հիմա մտածում ենք ինչ աթոռ բերենք, որ նրան դուր գա։ Հասկանում եք, ապչամ բերեք։ Բասկաթոր բերենք, ասի ես ինչ հա, ես մեր աթորներից դնենք, ասի ես ինչ հա, հասկանում եք, հիմա գլուխ ենք ջարդում, աթոր ենք մանգալիս, որ գոնե հինք ստանանք, գոնե լավ, չեմ ասում։ Լավ, պարս, որ ասեմ, հիմա շատ լավ վիճակում աստուտ կլի, բայց պրոցեսի մեջ է, հաստատ կհասցնենք, դենց նես չի, որ վախում եմ։ Ավելի դժվար է, որ մասը սկզբի ֆլամենկոյի հատվածը, թե պասոդոբլը։ Չէ, ամենադժվարը ես պայտրությամբ այդ էներգիան, այդ դուխը, այդ խարակտերը հաղորդելն է, այդ հիմա ես ես պայտրությամբ աշխատում դրա վրա, որ կարողանամ այդ խարակտերը փոխանցել։
Ձեր բարի մեջ նույնպես կերպար կա, չէ? Այո, ես հարց պիտի լինեմ. Եվ պետք է խաղամ կանացի և անհասանելի կերպար. Հետաքրքիր է լինելու, երկուսս էլ այս շաբաթ կերպարներ ունենք. Ասած, քանի որ ռոք երաժշտության տակ ենք չաչամպարում, հիմնականում ինքնին արդեն բարդ է։ Նաև Արմենը հանձնարարեն մի բան, որ պետք է պարում էմոցիա ցույց չտամ, լինեմ զոմբիացված վիճակում, դեմքի արտահայտությունը ոչինչ չարտահայտի, դա է բարդ է հիմնականում, որ բոլորը պետք է միացնեմ իրար ու ստանամ մի կերպար, հուսով եմ կստացվի։ Իսկ Արմենը ինչի համար է բարկանում, ինչ է, ինչի լինում։ Ինձանից է կախված, հուսով եմ կշտկեմ այդ խնդիրները։ Իրականում Արմենը ճայնանում է Արաքսի վրա, երևի դրա հաշվին է, որ տենց խզարում են բարերը, դե տեսեք հիմա ճայնանում է։ Կուզեմ ավելի ես ամենչին մի քիչ թեթև նայենք երկուսով, հասկանանք, որ շո է, չենք եկել, ինչ-որ շատ լուրջ, ինչ-որ օլիմպիական մրցումների, հուսով եմ ամեն ինչ լավ կստացվի, եթե երկուսս այդպես մտածենք։ Արյան, ինչպես ես, հայկական պարդ ինչպես է։ Կարծում եմ ես լավ եմ, իսկապես դժվար էր պարը սովորելը, ամեն ինչ նոր էր և շատ տարբեր, բայց հաջույք եմ ստանում։ Հուսով եմ, որ հայերը կգնահատեն պարս։ Yes, of course, yes. Ես իմ Արյաննա ետ պետքա պարտյա շախմատ խաղամ ու կրեմ, որովհետև որդորներիս պատմելու բան ունենամ, որ ասեմ Ավստրալիայի երրակի աշխարհի չեմպիոնին կրել եմ, ասում եմ չես կարա, ասում եմ 50 հոգու հետ աչքերս փակ խաղում եմ, ասում եմ բայց իմ հետ չես խաղացել ու հաստատ ես վստահ եմ, որ ես հաղթելու եմ, ու ասենք ինձ այդ բաներով էտի մի ваши մի штучки мені не напугать. Я только что сказал Соня, что мы должны играть в шахматы с тобой, чтобы я выиграл. Нет проблем. Можно мечтать. Не, я не мечтаю. Все. Я сказал, что я выиграю. Я выиграю. Да? Да. Можно мечтать? Нет. Но снова можно. Я не мечтаю, я выиграю. Ладно. Ладно. Папа. Увидимся на поле. Համերգի փորձից հետո դահլիճն ու բեմը դատարկվեցին և բոլորը հեռացան, գրեթե բոլորը։ Երևի հոգնել էր իրնան, բայց համերգին մեկ օր է մնացել և աշխատել է պետք։ Կհանդիպենք վաղաշանթի ուղիղ եթերում, առայժմ։